Երգես էպոսն է օրինակ։ Երգեմ, երբ Դավիթը ուզում է հոր զենքերը Ձենով Օհանից, Ձենով Օհանը զենքերը բերում տալիս է, հետո ափսոսում է, ասում է, ափսոս Քուրքիկ Ջալալին, ափսոս Թուրքեծակին, ափսոս Թամք Սադαφին, որ պիտի գնա Մսրա Մելիքի հետ կռվի, ինքը կորի այդ զորքի մոտ ու այդ դրանք էլ ափսոս են, կորելու են գնան։ Ու Դավիթը զայրանում է, որ իրան չի ափսոսում, մոտենում է, որ թրով խփի հորեղբորը, հորեղբերը հենց տենում զգում է, ասում է, «Ա, ափսոս մեր Դավթին»։ Ու ասում է, «Լավ է, այդ մի խոսք ասիր, թե չէ զարկելու է»։ Խնդրեմ։ Ափսոս, հազար ափսոս, Քուրգիկ Ջալալին, ափսոս, հազար ափսոս, հազար ափսոս, Թուրան Կեծակին, հազար ափսոս, խաչ պատերազմին։ Գալիս է, որ զարկի, ասում է, ափսոս, հազար ափսոս, հազար ափսոս, գնաց Սասնա տնեն Դավիթս Կոտինը Մհերի, ախ, Կոտինը Մհերի։